Առավել ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Դուք գիտեք, որ մենք բարբերաբար եւ ավելի հաճախ փորձում ենք ներկայացնել Արցախում բնակող հայերի տեսակետները այն ամենի մասին, ինչ տեղի ունենում Արցախի շուրջ եւ Հայաստանի իշխանությունների դերում։ Այս պահին ես զրուցելու եմ Վերնատուն երիտասարդական վերլուծական կենտրոնի անդամ արդարություն գուսակցության երիտասարդական թևի ներկայացուցիչ Արշակ Աբրահամյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան, մեր ժամանակ տրամադրելու համար։ Վստահ եմ, հետևել եք Նիկոլ Փաշինյանի Հայաստանի վարչապետի վերջին ասուլիս կոչված այդ գործընթացին, որի ժամանակ խոսել են նաև Արցախի մասին, միջև իր դիտարկումների մասին խոսելը, ես կուզեմ հետաքրքրվել, արդյոք դուք որքանով եք տեղեկացված ադրբեջանական կողմի կառուցվող նոր ճանապարհը, եթե դասկում են, թե ինչ է տեղի ունենում, ինչ է կառուցում, ինչպես է կառուցում այդ ճանապարհը։ Նախ ուզում եմ ողջունել ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Այո, տեղյակ ենք ադրբեջանական կողմի կառուցող ճանապարհի մասին, բնականաբար այդ ամենը ներառում է վտանգներ, եւ այո, հետևել ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող անձի վերջին հարցազրույցին։ Ի դեպ ուզում ենք ողջունել այն բոլոր լրագրողներին, ովքեր մասսայական միացան եւ չմասնակցեցին այդ ամենին, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը արդեն պարզ է ինչպես է հարցերը ձևակերպում իր ընձեռնտու տարբերակով հասարակությանը մանիպուլյացնելու տեխնոլոգիաներով եւ այլն, եւ կապված նրա կողմից հնչեցված այդ գաղափարներին, նա բազմիցս իր հայտարարություններում եւ հարցազրույցի ժամանակ արդեն իր մոտ այսպես գործելաոճ է դարձել, հայրենիքի որևէ հողակտոր, հայրենիքի որևէ տարածք, այսպես դեպի պլան մղել եւ ասել, օրինակ, իր հայտարարությունների մեջ կար, որ Սև Լճի համար ոչ ենք պատերազմելու, ասենք այդ սարի վրա 6 ամիսը ձմեռը ինչի՞ սա պետք այնտեղ զնգոր, եւ այսօր նույն բանը նա անում է, մաս-մաս վաճառում է հայրենիքը, մենք բնականաբար պետք է պայքարենք այդ ամեն ինչի դեմ, եւ ինչպես նա ասում է, այդ կետի մեջ չկար նշված, որ Բերձորը եւ Աղավնոն պետք է հայաթափեն։ Առանց այն էլ այդ տխրահրճակ պայմանագրի նոյեմբերին մի կապիտուլյացիոն փաստաթղթի կետերը մեզ համար ստորացուցիչ են։ Սակայն Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանը այնքան դա չի կատարում, այդ կետերը չի կատարում, իսկ Նիկոլ Փաշինյանը հլու հնազանդ կատարում է բոլոր կետերը։ Պարոն Աբրահամյան, ես ներողություն եմ խնդրում, մինչև Փաշինյանի հայտարարություններն անցնելը, մեկ անգամ ևս վերահաստատենք, որ Արցախի իշխանությունները որևէ կապ, վերահսկողություն չունեն այդ ճանապարհի կառուցման հետ կապված, եւ Ադրբեջանը կարող է, ինչպես Նաիրի Հոխիկյանը արդարացի մտահոգություններ ուներ, միտեղ ռումբ դնել, միտեղ այնպիսի իրավիճակ, այնպիսի կառուցապատում իրականացնել, որ ցանկացած պահի կարող է խաթարել այդ ճանապարհի աշխատանքը։ Դուք ևս հաստատում եք, որ գոնե ձեր ունեցած ինֆորմացիայով Արցախի իշխանությունները որևէ վերահսկողություն չունեն այդ կառուցապատման վրա։ Իհարկե, նման մտավախություն մենք ունենք եւ բազմիցս հայտարարել ենք, որովհետեւ այսօրվա ճանապարհը, որը ներկայիս գործող ճանապարհի երթուղին, որը կապը հաստատում է Հայաստանի եւ Արցախի հետ, անվտանգ է որոշակի չափով, սակայն այդ նոր կառուցող ճանապարհը, բնականաբար մենք շատ խորը մտահոգություններ ունենք անվտանգության հետ կապված, մեր ժողովրդի ազատ տեղաշարժի եւ տեղափոխման, թեկուզ նաեւ բեռների տեղափոխման, ինչու՞ չէ, մենք նաեւ մտահոգություն ունենք, որ որոշակի սահմանափակումներ կլինեն Արցախ եկող մթերքների եւ այլ բեռների վրա։ Նիկոլ Փաշինյանը իր հայտարարությունում ասում է, որ այսպես ինքը ձեռքերը լվանում է, կարելի ասել, չնայած մենք բազմիցս հայտարարել ենք այն բանը, որ ոչ թե Հայաստանի իշխանություններն են ձեռքերը լվացել Հայաստան Արցախից, այլ Հայաստանի քաղաքական իշխանությունը։ Փաշինյանը իր բոլոր հայտարարություններում հաստատում է մեր բոլոր մտավախությունները։ Նա ասաց, որ այդ ճանապարհի վրա տեղակայված են լինելու ռուս խաղապահները։ Այսպիսով մենք ինչ կարող ենք ենթադրել, եթե օրինակ Ադրբեջանը որևէ գործողություն իրականացնի մեր քաղաքացիների նկատմամբ, մենք Հայաստանի Հանրապետությունը ինչ բոլորովին է ձեռքերը լվանում իր քաղաքացիների անվտանգության։ Նաև հետաքրքիր է մի հանգամանք, Փաշինյանը ըստ էության իր ասուլիսի ընթացքում շատ ուղիղ կերպով հայտարարեց, որ Բերձորը, Սուրսը, Աղավնոն հանձնվելու են, ասելով, որ դա լղիմ տարածքից դուրս են գտնվում, չնայած լղիմ տարածքից ներս էլ գտնվող տարածքը ինքը հանձնել է պատերազմի ժամանակ, սրա մասին լրեց իհարկե, բայց ինչու է լրում Արցախի իշխանությունները, որևէ հրապարակային, այսպես միտք մենք չլսեցինք, որ Արցախի իշխանությունները իհարկե ընդդիմության մասին չի խոսքը,
կառավարությունը, նախագահը որևէ կերպ դեմ չարտահայտվեցին այլ մտքերի, որ արտահայտել էր Փաշինյան։ Սա ինչ հետ է կապված։ Տեսեք, Բերձորը աղանուն և Սուսը մեզ համար պարզապես բնակավայրեր չեն, դրանք մեր հայրենիքի մի մասն։ Բնականաբար մենք պայքարել ենք մեր հայրենիքի ցանկացած օղակտորի, ցանկացած միլիմետրի համար։ Եվ միջալյոց կոչ անելով Արցախի իշխանությունների, մենք ուզում ենք, որպեսզի Արցախի իշխանությունները հստակ հասկանան և պատկերացնեն, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, ներկայիս իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, գործում է Արցախի պետականության դեմ։ Ամեն անգամ, երբ որ մենք Արցախի իշխանություններին կոչ ենք անում ավելի գործնական քայլերի դիմել, Արցախի իշխանությունները մեզ պատասխանում են, որ Հայաստանի իշխանությունները հնարավոր է կրկնում են, որ բոլոր սոսպաթետների շահառումների միջոցով, այսինքն քաղաքացիների սոսպաթետները, որ ֆինանսական աջակցության միջոցով երասնեմ, որ մենք կործանվում է պետականությունը, այսինքն եթե Հայաստանի իշխանությունները որպես շանտաժի գործիքակազմ են օգտագործում այդ ամենը, Արցախի ժողովրդին հատկացող ֆինանսական օգնություն, որ գալիս է Հայաստանից, դրամաշնորներ եւ այլն, ֆինանսական հոսք է ընդհանրապես, Հայաստանի քաղաքական իշխանությունը այդ ամենը փորձում է այսպես վաճառել արցախցիների վրա որպես օգնություն այսպես, բայց այդպես չի լինում։ Արցախի ժողովրդը Հայաստանի քաղաքական իշխանության անգործության եւ անհայրենիք տգետ գործելաոճի պատճառով մենք գործել ենք Արցախի 75%-ը։ Ժողովուրդը մնացել է առանց կենսագործունեության պայմանների։ Մարդը չի կարողանում, այսօր մնացած 25%-ում էլ այսօր անվտանգության խնդիր կա, այսինքն գյուղացին խնդիր ունի իր անասնապահության և գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու հարցում։ Պարոն Աբրահամյան, տեսեք, օրս Երևանում նման տեսակետ հնչեց, վերլուծաբան Արգեշտի Կիվիրյանն էր գրել, որ լավ կլինի Արցախի իշխանությունները հայտարարեն, որ Հայաստանի իշխանությունները իրենց շահերը չեն ներկայացնում, նու բնականաբար այդպես է հիմա գոնը Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, եւ դրանով այսպես չեղարկել Փաշինյանի բոլոր այդ պայմանավորվածությունը, որոնք ձեռք է բերել եւ ձեռք կբերի, եւ հայտարարել, որ իրենք են իրենց շահերի ներկայացուցիչ, իսկ անվտանգության երաշխավորը Ռուսաստանի դաշնության զինված ուժերն են, խաղապահ ուժերը։ Վերլուծաբանը նաեւ պնդում էր, որ այդ քայլից հետո եւ Ռուսաստանը եւ Իրանը կշտապեն Արցախի իշխանությունները այսպես առանձին բանակցությունների, առանձին պայմանավորվածությունների։ Դուք ինչ եք կարծում սա։ Մենք կարծում ենք, որ այո, ժամանակն է, որպեսզի Արցախը դառնա բանակցային հանդեսգա, որպես բանակցային կողմ, որովհետև արդեն հստակ պարզ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը, այն է հայկական կողմի գլխավոր բանակցող հանդիսացող Նիկոլ Փաշինյանը, այլևս չի ներկայացնում Արցախի շահերը։ Նա բոլորովին նշում է, որ ձեռքերը լվացել է Արցախը։ Այդպես չի կարող լինել, նա չի կարող առանց 120 000 արցախցի ու կարծիք հաշվի առնելու ստորագրել որևէ փաստաթուղթ, որոշումներ կայացնել 120 000 ժողովրդի փոխարեն։ Այո, իհարկե Արցախը պետք է հանդես գա որպես լիիրա բանակցային կողմ եւ ներկայացնի վերլուծաբանի մտքի հետ։ Իհարկե Արցախը պետք է հանդես գա որպես լիիրա բանակցային կողմ։ Հիմա պարոն Աբրահամյան, նաև մեր զրույցի նաև ամփոփում, մենք իհարկե տարբեր անգամներ էլի կզրուցենք, շատ ուրախ եմ այս հանդիպման համար, դուք նաև որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, ինչ եք անելու, որ Արցախը գա նրան, իշխանությունները խոսքը, իշխանությունները, որ կանգնեն և հայտարարեն, որ Նիկոլ Փաշինյանը մեր անունից, Հայաստանի այսօրվա իշխանությունները մեր անունից չեն կարող բանակցել։ Տեսեք, այդ ամենը ունի կոնսենսուսային տարբերակով, մենք բնականաբար ոչ մի քայլ հետ չենք նահանջելու, ինչպես պայքարել ենք, պայքարում ենք, դարձյալ պայքարելու ենք անուն մեր պետականության, անուն ցանկացած միլիմետր հողի, և բնականաբար քաղաքական որոշումներ կլինեն, քաղաքական քայլեր եւ հայտարարություններ կլինեն, եւ անհրաժեշտության դեպքում այդ ամենի մասին մենք հավելակը տեղեկացնենք, եւ բնականաբար մեր ժողովրդի լայն հատվածը տեղեկացված կլինի այդ ամենի մասին, եւ անգամ ունենան իրենց մասնակցությունը, եթե պահը հասունանա։ Բնականաբար չենք համակերպելու, այսպես ասած, մեզ թելադրված ցանկացած պետականակորձան ծրագրին։ Ձեր միտքը կարող ենք ձևակերպել այսպես, որ արցախցիները մերժում են Նիկոլ Փաշինյանի այսպես միտքը կամ առաջարկը կամ քայլերը, որոնք նա պատրաստում է անել։ Բնականաբար Արցախում վերջերս դուք տեսաք, որ եւ ազգային ժողովի մակարդակով հայտարարության տեսքով, կոնսենսուսային հայտարարության տեսքով, որին միացան նաեւ 90-ից ավել հասարակական կազմակերպություններ, կապված նշաձողի իջեցման հետ, բնականաբար Արցախում շատ հստակ պատկերացում ունեն երիտասարդությունը եւ ընդհանուր ժողովուրդը, որ մենք չունենք միջազգային նշաձող։
Ասինքն Փաշինյանը չի կարող միանձնյա որոշումներ կայացնել, իջացնել նշաձող, Արցախը պատկերացնել Ադրբեջանի կազմում եւ այլն։ Բնականաբար, ինչպես 88 թվականի Արցախյան շարժման ժամանակ, այսօր Արցախցիները պատրաստ են միահամուռ մեկ անձի պես դարձյալ դուրս գալու փողոց եւ ցանկացած ձեվաչափով պայքարելու իրենց անկախության համար։ Շնորհակալ եմ, պարոն Աբրամյան, ես հիշեցնեմ, որ զրուցում էի Վերնատուն երիտասարդական վերլուծական կենտրոնի եւ արդարություն կուսակցության երիտասարդական թևի ներկայացուցիչ Արշակ Աբրամյան հետ։ Շնորհակալ եմ, պարոն Աբրամյան, հետաքրքիր էր ձեզ լսել, առաջին անգամ էր եւ վստահ եմ, որ մենք շարունակենք նաեւ Արցախի Արցախում տեղի ունեցող իրադարձությունները, Արցախի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները տեսնել նաեւ ձեր դիտանկյունից։ Շնորհակալ եմ, ցտեսություն։ Շնորհակալ եմ, բարևություն։